Բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր ես խաղում եմ Minecraft, դուք կրկին ու կրկին գտնվում եք David James 15-ի ալիքում։ Այսօր ես և իմ եղբայր Արտուրը մտել ենք նորից կրկին Minecraft ու 10-րդ մասն ենք անում ժողովուրդ։ Ու ժողովուրդ, ես հիմա ձեզ մի հատ բան կցույց տամ, հուսամ այդ բանը կա, մինչև հիմա մնում է։ Ժողովուրդ, հիմա տեսեք, ոչխարներից մեր մասը կոնկրետ չկա։ Սատկել է։ Սատկել ենք այլ ասել։ Կարող կովերներ են կրծել իրանք։ Ինձ թվում է, իրանք դե որ առանձին չեն, ստեղ են, իրանք ժողովուրդ։ Թե չէ, թե կան։ Չգիտեմ, մի խոսքով, սենց կովեր են, ժողովուրդ, հիմա կասեմ, ինչն է, ոնց են իրանք հայտնվել, ոնց են ստեղ եկել։ Ես ես հիմա էլ կբացատրեմ։ Ժողովուրդ, ես որոշեցի բան անեմ։ Իրենց միանգամից բերեմ, վիդեոն դեռ չսկսած, իրենց բերեմ մտեղ գցեմ վանդակների մեջ, ժողովուրդ ջան, որպեսզի երկար ժամերով չբերենք, էլի իրենց գցենք կտեք, դրա համար էլի վիդեոն դեռ չսկսած իրենք կտեղ, էլի։ Ասեցի միանգամից բերեմ իրենց այդտեղ գցեմ, նոր վիդեո սկսեմ, էդ է մի խոսքով, ամեն ինչ ձեզ ասեցի, հիմա դե ինչ, ապա լայք է դնում եք, բաժանորդվում եք ալիքին, հասնենք 11-ի և հասնենք 300 բաժանորդի, դե ինչ, այսքան է իմ ասածը։ Ու դե ժողովուրդ, սենց բաներ, այսօր ես մտել եմ Minecraft համեր նրա համար, որպեսզի բալկոն սարքենք մեր տան երկրորդ հարկում, դե առաջին հարկում, առաջին հարկում եկավ բալկոն, բայց հիմա եկեք վերցնենք այս բաները, ժողովուրդ ջան, գիտեք ինչի, վերցնենք, այս մի հատ գցենք էլի ստեղ, որպեսզի մեզ պետք չի, վերցնենք բանը ու արդեն գնանք առաջ ու всё։ Բալկոնը որոշել եմ այս սնդուկը քանդեմ, ժողովուրդ ջան, բալկոնը այս կողմում լինի, մեկ կողմին մի հատ։ Всё, մի հատ եկեք էսի քանդենք, ժողովուրդ։ Այս էս բալկոնը թող լինի։ Всё, ժողովուրդ, մի հատ եկեք այս էս դուռ սարքենք, ժողովուրդ ջան։ Սենց, երկու հատ։ Всё, ժողովուրդ, հիմա տոշնի է։ Всё, ժողովուրդ, հիմա գիտեք եկեք ինչ ենք անում, այս պատուհանը էլ սկզբից քանդում ենք։ Всё, ժողովուրդ ջան, ու այս էս լավ է։ Հիմա գիտեք ինչ ենք անում, այս էսիկ դնում ենք այստեղ, ժողովուրդ ջան, այդ այս էս ենք անում։ Այդ էս սենց գալիս ենք հետ, սենց գալիս ենք, չեմ ընկնի ես, դու այդ հարցում հանգիստ եղի։ Դե չեմ, դե չէ որոգս պիտի տուն նորից գտնես։ Տունը չեմ գտնի, միանգամից տան մեջ եմ հայտնվելու, բայց լավ։ Всё, մի հատ էլ եկեք ավելացնենք, մի հատ եկեք այսքան տեղ քանդենք, ժողովուրդ, էս չէ։ Всё, լավ է։ Սենց կարճացնեմ, էլի էսի լավ կտրտենք, նոր էսի դնենք, էլի ժողովուրդ ջան։ Всё, լայք եկեք, էսի, էսես, всё, տոշնի է։ Всё, լայք, մի հատ էսես գիտեք ինչ անենք։ Մի հատ մտնենք այստեղ, ու այս դուռը մի հատ ստեղ, վայ, սկատեք դրեցին։ Всё, ժողովուրդ ջան, այս դուռը վերցրեցինք, այս սենց դնում ենք այս մեկը ստեղ, այս մեկն էլ այստեղ։ Դրեցիմ, չէ, չեմ դրել։ Ու всё, ժողովուրդ, հիմա գիտեք ինչ ա պետք անել, մի հատ մտես վերցրակ։ Всё, շատ կարճ բաներ։ Կարելի ասել պրծանք էլի։ Կարելի չի կարելի ասել, հենց այդ տենց է։ Всё, այսենց, այսենց անենք։ Ու всё։ Մի հատ էս բան ենք սարքում, ժողովուրդ։ Всё, ժողովուրդ։ Մի հատ էլ ենք այսենց սարքում։ Всё։ Всё, տոշնի, ութ հատը լավ է։ Էն արդեն գիշերն էլ ենք լավ, համարյա։ Արդեն մի հատ է պիտի սարքենք։ Չէ, վերջ, տոշնի է։ Բալկոնը պատրաստ է։ Ֆակել դնենք։ Հա, ֆակել էսի գնամ վերցնեմ Ես գամ։ ունեմ։ Դե դրու։ Երկու հատ դրու։ Մի հատ էլ այս կողմում դիր։ Հա, всё։ Всё, արդեն տոշնի է ամեն ինչ։ Всё, մեր բալկոնը կարելի ասել պատրաստ է, կարելի է, չէ, չի կարելի ասել, է, հենց պատրաստ է։ Դե հիմա կանխեցեք, որ սարդերը իմ ծառերի վրա չբարձրանան։ Դե գիտեք, եկեք իջնենք, այս ծառը, մենք մի հատ գնանք քնենք, նոր գանք, էլի նոր քնենք, մի հատ քնենք, վեր կենանք, նորից կսկսենք, էլի մի հատ սպասեք, մի հատ իջնենք սեզ լավ։ Մեր բալկոնը տոշն է, արդեն սարքեցինք ու всё։ Всё, դե եկեք մի հատ էս գանք այս կողմ, լավ քնենք, վեր կենանք, նորից կսկսենք, ժողովուրդ ջան։ Всё, ժողովուրդ ջան, դե եկեք էլի մի հատ գնանք, գիտեք ինչ անենք, այդ ծառ քանդելու համար մի հատ էս կացին վերցնենք, տապորը, Այս տապորը եկեք մի հատ վերցնենք, ժողովուրդ, նետ գնանք այդ ծառը քանդենք վերջնական։ Որ չկանգառ էլի մեր այս գոյատևանը, գոյատևանը։ Ժողովուրդ, всё, դե եկանք ժողովուրդ, հա, ժողովուրդ, հա, ժողովուրդ։ Всё, մի հատ եկեք երկու ծառ մի հատ քանդենք, ժողովուրդ, մի հատ պետք ունենանք։ Ստե ֆակել ես շարը, թե դու չէի դերս ֆակելը։ Հա չէ, թող մնա, ժողովուրդ, ֆակելը լավ է, թող լինի, որ եթե կորցնենք տունը, ֆակելի գիշերվան եթե կորցնենք, էլի, գտնենք, լույսը, այն որ առավոտին ավելի հեշտ կլինի, всё, եկեք էսի դե всё արդեն քանդեցինք, օ, всё, ամեն ինչ տոչին է, մի հատ եկեք էս մի հատ վերացնենք, ժողովուրդ, եկեք էս քանդում ենք, մի հատ տեսնես, Յա, էս գալիս էսի քանդում ենք, всё, ժողովուրդ, տոչն է ամեն ինչ, հիմա այդպես էլ ենք քանդում, այդպես էլ ենք քանդում, այդպես էլ վերջնականապես քանդենք, ու всё, ժողովուրդ, էլ եկեք էս էլ քանդենք, այդպես էլ, մինչև մեր ազատի տարածքը ժողովուրդը։ Всё, всё, այս էլ արդեն, այս էլ եկեք քանդենք, էն էլ լավ է, արե ջարդը, էս տապուրը, միշտ գնում եմ այս տապուրը հարցում կամ կերպում։ Դե լավ, արդեն տոշն է, ազատվեց լիքը տարածք, ու всё։ Ժողովուրդ, գիտեք ինչ եմ որոշել, եկեք հիմա ֆերմա սարքենք, առանձին, ոչ, չէ, ֆերմա ունենք, հեսա, լավ է։ Ժողովուրդ, գիտեք ինչ եմ որոշել, քանի որ այսքան տեղը ազատվեց, կովերի համար սա առանձին բան սարքենք, հա, ժողովուրդ, ինչ կարծիք եք, արժի։ Մի հատ էսի դնենք այստեղ, այդ գնանք, գիտեք ինչ անենք։ Արժի, չէ, ժողովուրդ, հա, ինչ կարծիք եք, արժի։ Կովերի համար առանձին բան սարքենք, ժողովուրդ, հա, ինչ կարծիք եք։ Վայ, այս դրակ է, հա, սարքում։ Եկեք սենց անենք և ապշենք, всё։ Եկեք այս սենց անենք, ժողովուրդ ջան։ Всё։ Այս սենց մի հատ բան սարքենք, մի հատ այս սենց անենք։ Всё։ Всё, արդեն եկեք մի հատ այսպես բան սարքենք, ժողովուրդ, 22 եղավ։ Այդ գնանք սարքենք, մի րոպե։ Հա, վեց, մի հատ էլ կանենք սարքենք։ Ջան, ավելի լավ։ Всё, всё, տոշն է ամեն ինչ, հիմա եկեք դե գնանք ոչխարի համար մի հատ, ասեմ ոչխարի համար, մի հատ գանք այս կողմ, որպես մի հատ քան էս անենք, որ ոչխարներս դուրս չգան։ Այդ ոնց պիտի անվի, հեն։ Այդ մեկը ոնց պիտի արվի։ Այդ գանք էլ այս կողմ, այդ ասենց անենք։ Այդ ոնց պիտի արվի, ժողովուրդ, էլ գրեք կոմենտներում։ Չգիտեմ, արժի։ Շուտ ինչ կարծիքի եք։ Ոչ, էլ եմ այդ իրենց ֆերման մեծացնեմ, ժողովուրդ։ Թե չէ։ Մեծացնենք, թե չէ։ Չարժի, չես թվում։ Մի հատ էլ եկեք գիտեք ինչ սարքենք, քանի որ ստեղ մենք կարանք ազատ թողենք, չէ, մի հատ եկեք մի հատ էս սենց էսի դնենք, մի հատ էս դնենք էսի, մի հատ բերենք այս սենց անենք, ժողովուրդ, մի հատ էս սենց էսի քանդենք, ժողովուրդ, մի հատ էս սենց գանք էսի քանդենք, всё, տոշնյա, всё, դե մի հատ բան կսարքենք, всё, տոշնյա, всё, ժողովուրդ։ Всё, տոշնի այստեղ։ Էդ էլ էսենց օրը 3 հատ ա մնում, էդի չի հերիք է, ժողովուրդ, պետք է գնանք էլի սենց փայտիկներ սարքենք։ Ու մի հատ, արա էլի սկալ դրեցի։ Ապե դու պետք է հիմա մենք նենց անենք, որ ոչխարները չգան, արա էս թարս եմ անում ես։ Ոչխարները գան, հե ասեմ ոչխարները, կովերը գան ու արա էս ինչ թարս եմ ես դնում, լավ լեկ։ Էդի շատ դժվար կլինի։ Այդ մեկը ոնց պիտի արվի, ժողովուրդ, էլ մի հատ մտածենք, էլի։ Էսի մեր մոտ ուղիղ 4 հատ ոչխար կա ու 4 հատ կով։ Դե մի քիչ վատ ա, մի քիչ լավ։ Հավասար կարելի ասել։ Ժողովուրդ, էլ սպասեք, քանի հատ բլոկ ա ստե պետք։ Նայեք, ստեք մի հատ, էս ստեքը կանենք բաց թողնենք էս պատուհանի համար։ 1, 2, 3, 4 ու 5։ Այսինքն 5 հատ մեզի պետք ա դրա համար։ Դե էն պատուհանի մոտը չհաշվեցին, որովհետև պետք չի, էլի։ Կամ էս կողմ մի հատ փայտիկ վերցնենք։ Հեսա։ Հեսա սեր կատ կա, ժողովուրդ ջան։ Всё, փայտիկ մեզ, փայտիկ հեսա 6 հատ կա։ Փայտիկ վերջ։ Սարքեցինք, մի հատ սարքենք ստե շնորհիվ մի հատ փայտիկ, ասենց, ասում եմ փայտիկ։ Սա ժողովուրդ, 4 հատ եկավ, լավ եկի մի հատ էլ պակաս կդնենք, ոչինչ։ Էլ գանք let's go, մենա լավ է, ֆերմայի համար ամեն ինչ պատրաստ է, ժողովուրդ ջան։ Մետ այստեղ սենց, մետ այստեղ, մետ այստեղ։ Չերիք էլ ինձ թվում է, ժողովուրդ։ Չէ, չերիք է, ժողովուրդ։ Լավ, ես մեկ ուրեմն բան կանենք, ժողովուրդ։ Սա, ժողովուրդ, սա լավ է։ Մետ եկեք դուրս գաս։ Ինչ ես։ Ինչ էր որ։ Որ դանակներ ձերն են։ Լուրջ։ Ադան դանակներ։ Այդ ուրեմն չի, սա լավ է։ Սարքեցինք, բայց սա մի հատ դուռ պիտի դնենք։ Մի հատ եկեք գնանք դռան հարցը լուծենք։ Դուռը եկեք գիտեք ինչ ձև դնենք, այս ձևով դնենք դուռը, ինչ կարծիք եք, արժի։ Լավ, եկեք մի հատ այդպես դուռ սարքենք, չգիտեմ, բայց արժի թե չէ։ Ես կտեմ սյունը, եթե սյուն չլինի, ուրեմն սովորական դուռ կդնենք բանի։ Ասես մի հատ դուռ սարքեցինք, ու գնում ենք հələ վազել ենք գանք, հետանենք ինչ ձև այ։ Որ ստե մի հատ բուրդ ենք, հա, դրել։ Բայց ասես դնենք, ես էլ։ Արա, բայց էլ նայեք ինչ տանեկը, չէ, ինձ թվում է սենց դուռ պետք չի դրվի։ Ոչինչ, ես էլ ավելորդ կմնա, ժողովուրդ ջան։ Սիո, մի հատ ասես ավելորդ կմնա, լավ, ոչինչ։ Սա եկենք մի հատ վազելով գանք հələ այս կողմ, ժողովուրդ։ Մի հատ գիտեք ինչ եք անում, մի հատ էսի տվեք սենց, գալանք ուստե դրենք, էսի, սա եկենք մի հատ էսպես բան սարքենք։ Եկեք մի հատ էսենց ընդհանուր էսենց անենք, էլի մի հատ, ժողովուրդ։ Այս սենց անենք, ժողովուրդ։ Այս սենց կանում անում։ Էդի ոնց են անում դու։ Հա, ճիշտ է, հիշեցիմ, հիշեցիմ, всё, սենց էինք անում, հետո սենց, հետո սենց էինք անում, չէ՞, ինչքան հիշում եմ, այս սենց։ Հա, չէ, նայեք, սկալ եմ անում։ Ժողովուրդ, նայեք, փայտիկն ենք ստե մի հատ դնելու, փայտիկն ենք ստե մի հատ դնելու, ու բան անենք, ժողովուրդ ջան, տեսեք, լավ հիշեցիմ։ Այդպես էս փայտ ենք վերցնում։ Այսպես մի հատ էսենց ենք անում, մի հատ էլ էսենց։ Ու չէ, այդ ոնց էին անում։ Այդ ոնց էին անում, ժողովուրդ։ Արա ոնց սարքեցիմ ես առաջ։ Ես ինչ հավատի։ Արա ջոգը ոնց է, ժողովուրդ։ Ես ինչ հավատի, ես կամ չկա, այդ ես ասում եմ դիսկը։ Հա, չէ։ Հա։ Այլ մի րոպե սենց անենք ու սենց։ Ոնց էին անում։ Հա, այս է, всё, հիշեցի, ջոգա։ Всё, կարևոր սարքեցինք, հիմա եկեք գնանք հələ մի հատ դռը ստե դնենք, ժողովուրդ, արժի մի հատ է սարքել, հա, ինչ կարծիքի եք։ Որ երկու հատ լինի, էլի, ժողովուրդ։ Հա, մի հատ էլ արժի բերել դնել, ժողովուրդ։ Մի հատ էլ արժի բերել դնել։ Ու նոր արդեն պրծցնենք էլի այսօրվա գործերն էլ։ Մի հատ էլ։ Հա, մի հատ էլ բերենք դնենք էլի, ժողովուրդ։ Всё, պատրաստ է, всё։ Ձևերը հիշենք էլի ոնց ենք, մեջտեղը երկու հատ սենց սովորական փետ, իսկ կողքերը սովորական փայտիկ։ Всё, точно է իմ ամեն ինչ։ Всё, всё, հիմա ամեն ինչ точно է, всё։ Կարելի է արդեն նենց անենք, իրանք գան։ Ալո։ Բայց էլ մի րոպե, էլի մի հատ բան եմ ուզում անեմ։ Մի հատ էլ արժի սենց բան սարքել, էլի, ժողովուրդ, որ իրանք չկարողանան դուրս գան փախնեն։ Փախնելու տեղ չունենան։ Եկեք միանգամից երկու տեղն է փայտիկ գցեք, հա։ Սա լավ, էլ միանգամից երկու տեղն է փակենք, էլի, ժողովուրդ, անում բաց չթողնենք, էս էլ լավ, եկեք գցենք, հետո ընթացքում տանք, շպրտենք։ Նենց պիտի անենք, որ մենակ կովը դուրս գա, ժողովուրդ, պես տենց ոնց կարանք անենք, ժողովուրդ։ Դե շատ դժվար, հա։ Թե մենակ էս տեղը փակենք ու վերջ։ Դուրս կգա՞ս, էս էլ մի հատ նայենք։ Սաղ են դուրս գալու։ Սա լավ, եկեք ուրեմն էս էլ ենք անում։ Արե, թարզեն։ Հա, այս մա սաղ են դուրս, հա, այս մա սաղ են դուրս գա, ճիշտ ես ասում։ Всё, всё, լավ է, точно է։ Всё, հիմա իրոքից точно է։ Հենց մտածեք ոնց ենք հանելու այդ կովերին։ Մի հատ եկեք սենց էսի քանդենք, ժողովուրդ։ Էս էլ քանդեմ։ Всё, точно է։ Ես ունեմ 4 հատ։ Ոչինչ, լավ է, 5 հատ ունեմ։ Այդ 4 հատ ցորենն էլ տուր, էլի։ Որ եթե միամիտ ուտեն։ Всё, եկեք փորձենք հանենք այդ կովերին։ Հեյ, կովեր։ Արի կովերը սաղ եկան, այս ոնց եմ հանելու ոչխարը։ Արի քել գիտես ինչ անենք։ Արի չգիտեմ արժի պես անել իրանց։ Հա չենք կարել էդի մեր մեծացնենք։ Արա թել չեն կարա սարքենք։ Մենակ թել։ Էդի բանա։ Ինչա պետք։ Պավոդոկի համար պետք է ինչ մի 4 հատ Երկաթ կա։ Այն երկաթ անպայման պետք է слизь բանա ու 4 հատ նիտ կա։ Մի հատ եկեք գիտեք ինչ անենք։ Ես հեսա կգնամ, մի հատ կքնեմ, հետո կսարքեմ, լիք տենում մենք ունենք այդ ձևի բան, թե չէ։ Մի հատ եկեք գնանք քնենք նոր Նիտ կա, նայ։ Նա մենք քնենք վերկենք նորից կսկսենք Ժորդ ջան։ Այս ինչ եղավ Ժորդ, քիչ չի լինում։ Սա վայ Ժորդ, էս ինչ բարդ էր սրանց բերել այս ժողովուրդ հեսա։ Մի հատ ա մնացել, էդ էլ էսը կպահենք, մի հատ սոյն ա մնացել, հազիվ եմ դրանց բերել, հենա մեկին էլ սենց կերակրել եմ, երկուսն էլ մեկին հատ զակ են ունեցել, հեսա Ժորդ, էդ էլ ապացույցը։ Սա Ժորդ, էդ գնացինք հələ մի հատ էսը գցենք սունդուկի մեջ, էդ էսես գանք հələ սունդուկի մեջ գցենք էսի, ու վերջ, էլի։ Սա Ժորդ ջան, գանք հələ էս կողմ, էսի չէ Ժորդ։ Всё, տեսեք, որ սունդուկի մեջ ոչ ուժ բան չկար։ Էդ էլ ապացույցը, որ մի հատ կհելեն բան ունի։ Всё, Ժորդ, բաժանեցի, արա ժողովուրդ, հələ տեսեք։ Տեսեք ինչ երեկ է։ 4 հոգի են, չէ՞։ Հələ, всё, կարելի ասել վերջ։ Ոչխարներն առանձին ընդեղ են, կովերն էլ առանձին ստեղ են, լավ ա, չէ՞։ Կաթալն ենք արդեն։ Հա։ Всё, լավ ա, տոշնի այն ամեն ինչ, всё։ Ուզես կաթ տամ։ Կաթ, հա, տուր լը մի հատ խմեմ։ Լավ, էս էլ լավ ա, պահեցինք, ու մի հատ էսի գցենք այստեղ, ու շատ լավ է, իդեալական, էս ինչ լավ ա։ Մի հատ, վերջ, մի հատ հələ եկեք գնանք ուրիշ ցորենք, ա, հենա, մի հատ էս տե ցորենք, եկեք գնանք մի հատ այդ կեթենեն կովերին մի հատ կերակրենք, Ժորդ։ Կամ չէ, եկեք գնանք մի հատ ոչխարներին կերակրենք, քչացել են ոչխարները։ Սա այդքան տեղը քիչ է, որ բանը իրար պատերի մեջ են խցկում վերնում են։ Այնքան քիչ են։ Հա, նայ, այդքան շատ էին, այդքան շատ էին այ կովերը, Եկեք, էս դու կեր, էս էլ դու կեր։ Կերեք ու մի հատ պուճու երեք անեք։ Всё, всё, հա, всё, լավ, ոչինչ, չկա, կարևորը 5 հատ կա արդեն, մի հատ զակ։ Всё, լավ ա։ Ինչ անենք, արժի վիդեոն արդեն վերջացնենք, չէ՞, ես թվում ա։ Էլ անելու բան չկա, всё, երևի մյուս վիդեոմ արդեն կգնանք էլի այն հանք ու կվերջ, էլի։ Չէ, մենք մինչև կարող է երկար մասեր գնանք, Ժորդ, երկար սերիաներ տենց գնանք, էլի, լավ դե, Ժորդ։ Եկեք դե այսքանով ավարտենք իմ այսօրվա վիդեոն, դե ինչ անպայման գրում եք կոմենտեն դուր եկավ անպայման, դուր եկավ այս վիդեոն ու անպայման հասնում ենք 10 լայք և հասնում ենք 300 բաժանորդի, դե ինչ, ցե հետը Դավիթ Ջեյմս 15-ը և Արտուր, դե շնորհակալ բոլորին։